Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հուսում եմ լավ եք, այսօր շատ գեղեցիկ օր է և թույլ տվեք մեր բոլոր կանանց, մայրերին, քույրերին, դուստրերին նախ շնորհավորել մայրության և գեղեցկության օրվա առիթով և մաղթել, որ այնուամենայնիվ այս տարին և այս գարունը մեր բոլորի հիշողությունների մեջ մնա ավելի շատ դրականով, քան բացասականով։ Իհարկե հասկանալի է, որ այսօր ավելի շատ կենտրոնացած ենք և զբաղված ենք կորոնավիրուսի շուրջ ստեղծված իրավիճակով, բայց երբեք չենք մոռանում մեր մայրերի, կանանց, քույրերի, դուստրերի մասին։ Կրկին շնորհավորում եմ և մաղթում եմ երջանկություն։ Ամենակարևորը մաղթում եմ, որ մեր բոլորի ընտանիքները լինեն երջանիկ, առողջ, բարեկեցիկ և համոզված եմ, որ համատեղ աշխատանքով մենք կհասնենք այդ ամենին։ Սիրելի հայրենակիցներ, գիտեմ, որ այսօր սպասում եք լուրերի երեկվա զարգացումներից հետո և ուզում եմ ասել, որ մենք այսօր խորհրդակցություն ունեցանք և առողջապահության նախարարությունը, պարետատունը շարունակում է պահպանել զգուշավոր լավատեսություն։ Նախորդ երեկվա դեպքերը, մեր նոր դեպքերը 20 են, նախորդ օրվա հետ համեմատած ավելի շատ է։ Իհարկե տեստերը մի քիչ ավելի քիչ են, տեստերի քանակը 211, բայց առողջապահության նախարարությունը և պարետատունը կարծում են, որ երեկվա մեր գնահատականը շարունակում է պահպանվել և երեկ նաև շատ բացառիկ օր է եղել նրանով, որ փաստորեն մեր դուրս գրված, այսինքն առողջացումով դուրս գրված պացիենտները ավելի շատ են եղել առաջին անգամ, քան նոր ախտորոշումները։ 20 հոգի նոր ախտորոշում ունենք և 25 հոգի առողջացումով դուրս գրված պացիենտ ունենք և սա լավ նորություն է։ Իհարկե առաջիկամ երեկ ձեզ հետ հարց ու պատասխանի ընթացքում ես ասացի, որ մեր առաջիկա մարտավարությունը հետևյալն է, առողջապահության նախարարությունը պիտի ամեն ինչ անի, որպեսզի մինչև շաբաթվա վերջ արդեն օրը 1000 հետազոտության հասնենք և այդ 1000 հետազոտությունը ավելի ամբողջական պատկերացում կտա մեր իրավիճակի մասին։ Կարող եմ արձանագրել ընդամենը, որ զգում եմ նաև, որ առողջապահական համակարգի լարվածությունը մի փոքր, մի շատ չնչի նվազել է, նաև այն պատճառով, որ մեր համակարգը ստերության ադապտացվել է նոր իրավիճակից, մի փոքր դուրս է եկել ցայտնոտային իրավիճակից։ Ես կարող եմ մի բան ընդամենը ձեզ տեղեկացնել, որ այսօրվա դրությամբ մենք 1400 մահճակալ ունենք կորոնավիրուսի համար նախատեսված, բայց այս պայդրությամբ փաստորեն այդ մահճակալների կեսն է միայն զբաղված, ինչ նշանակում է, որ մենք շատ լարված չենք և կարող ենք ասել, որ նաև լավ է նրանով, որ ծայրեղ ծանր դեպքերի նվազում ունեցանք, երեկ իմ ուղիղ եթերի ժամանակ է լասցի, որ երկու հոգի, ովքեր համարվում են ծայրահեղ ծանր, արդեն ավելի լավ վիճակում են գտնվում, այսինքն կրիտիկական հատվածից մեր բժիշկները կարողացել են դուրս բերել, ևս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բուժաշխատողներին և ևս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ այս վիճակագրությունը մեզ ստիպում է, օգնում է կամ հուշում է, որ հնարավոր է սահմանափակումների մեր քաղաքականությունը արդյունավետ է և խնդրում եմ այս շաբաթվա ընթացքում առավել խստությամբ, առավել լրջությամբ պահել սահմանափակումները, որպեսզի մենք կարողանանք երկուշաբթի օրվանից սկսենք ռեժիմի թույլատման մարտավարություն որդեգրել, եթե վիճակագրությունը իհարկե նման բանի հնարավորություն տա։ Եվս մեկ հարցի անդրադառնամ, երեկ հարց ու պատասխանի ընթացքում հարցարձվեց Վանաձորում տեղի ունեցած անհամաչափ թանկացումների թեման,
այսօր առավոտյան խորհրդակցության ժամանակ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահը ասաց, որ իրենք զբաղվում են այդ հարցով, կոնկրետ Վանաձորում հացի թանկացման պատճառները հասկանալու, և ես տվել եմ համապատասխան հանձնարարականներ, որպեսզի այդ թեմայով զբաղվեն։ Այսօր տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահը ասաց նաև, որ որոշ ապրանքնատեսակների գնով մասով որոշակի գնանկում է նկատվել։ Ես ուզում եմ արձանագրել, որ մենք իհարկե կշարունակենք հետևել իրավիճակին, մոնիտորինգ անել, և այստեղ խնդիրը հետևյալն է, ոչ թե ինքնին թանկացումներն են կամ ոչ թանկացումները, այլ որպեսզի մենք թույլ չտանք որևէ չհիմնավորված և չհիմնավորված գործողություն, և թույլ չտանք, որ որևէ գնային շահարկումներ և չարշահումներ տեղի ունենան, մեծ հաշվով հասկանալով, որ կարող են նաև ինչ-որ գների փոփոխություններ տեղի ունենան։ Իհարկե այսօր իմ էջում գրառում արել եմ առավոտյան, բայց ուզում եմ ասել նաև, որ մեր ընդունած կառավարության ընդունած 9 միջոցառումների շրջանակում երեկվա դրությամբ 2 միլիարդ 353 միլիոն դրամ տնտեսական և սոցիալական աջակցություն է բաշխվել իրավաբանական և ֆիզիկական անձանց, սա նշանակում է, որ այդ մարդկանց համար գումարը արդեն հասանելի է բանկային համակարգով, նրանց մի մասը գուցե արդեն ստացել են, մի մասն էլ կստանան, նկատի ունեմ արդեն իրենց գործողությունից է կախված, ու իրենք պետք է գնան այդ գումարը ստանան։ Այսքանը որպես տեղեկատվություն, էլի արձանագրում ենք, որ պահպանում ենք զուշավոր լավատեսությունը, և 3 առաջին անգամ ավելի շատ մարդ դուրս է գրվել առողջացումով, քան թե ախտորոշվել է կորոնավիրուսը, սա առաջին դեպքն է այդպիսի համաճարակային այս շրջանում։ Լավ է, Հայկ ժողովուրդ ջան, կրկին թույլ տվեցիք ևս մեկ անգամ շնորհավորել մեր մայրերի, կանանց, քույրերի, դուստրերի ապրիլի 7-ը մայրության և գեղեցկության օրը։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ, և շնորհակալություն եմ հայտնում, որ ըմբռնումով եք մոտենում սահմանափակումներին և դժվարություններին, իրար հետ մենք կհաղթահարենք այդ դժվարությունները, չկասկածեք մի րոպե անգամ, և կարևորը դուխով, առայժմ։